Իմ կարծիքով ոչ, քանի որ մեր կյանքի ընթացքում մենք անթեղ ձգտում ենք ավելիին, թե հոգեպես, թե ֆիզիկապես։ Իմ կարծիքով դա անհնար է, բոլորն էլ ունեն պահանջմունքներ։ Կարծում եմ ոչ, որովհետև մարդիկ հենց իրենց պահանջմունքներով են ապրում, եթե մարդը ավելի ինչի ձգտում, դա մի քիչ ավելի անմարդկային է, քանի որ մենք բոլոր մարդիկ, ինչքան էլ ունենք, միշտ ավելիին ենք ձգտում։ Իմ կարծիքով տարբեր մարդիկ ունեն տարբեր նյութական պահանջմունքներ, ինչ որ մեկին հարկավոր են նոր շորեր, նոր մեքենա եւ այլն։ Իմ կարծիքով գումար, սնունդ, հագուստ, ապրելու տեղ։ Իմ կարծիքով մարդուն հարկավոր է ընկերություն, սեր, ընտանիքի կարեկցանքը եւ ընդհանրապես կարեկցանքը։ Իմ կարծիքով մարդուն առաջնահերթ պետք է սեր, կարեկցանք։